Երդում կա գրված, այս հողի վրա հավատք կա կանգնած, այստեղ նորից ճանապարհ է բացվում, ապագան մենք հավատով կառուցում։ Լոռին վստահում է Գագիկ Ծառուկյանին, Լոռին ընտրելու է Բարգավաճ Հայաստանին։ Նախընտրական քարոզարշավի հերթական հանգրվանը մարզկենտրոն Վանաձորն է։ Հազարավոր համակիրներ հույսով ու հավատով համախմբվել են ԲՀԿ առաջնորդին իրենց աջակցությունը հայտնելու և նրա գլխավորած ուժին հաղթանակ մաղթելու համար։ Շատ լավ, շատ լավ։ Վարդ Ապրես գեղեցիկ։ Ջան։ Ցավոք։ Ցավոք, շնորհակալ եմ, բարև Շատ Պարոն Ծառուկյան, մեծահոգի լավ մարդ, ցավդ տանեմ։ Կարևորը ձեր վստահությունը չեմ կորցնելու, պահելու եմ և պահպանեմ։ Միասնության ռիթմով բաբախող քաղաքում նախ հաղթական քայլերթ է։ Լավ փոփոխությունների սպասող լոռեցիները մեկ բռունցք են դարձել։ Վստահ, որ հունիսի 7-ին շրջելու են պատմության էջն ու ազդարարելու են Հայաստանի սպասված վերածնունդը։ Լոռին վստահում է Բարգավաճ Հայաստանի, Լոռին վստահում է Գագիկ Ծառուկյանի և ուրեմն հունիսի 7-ին, հունիսի 7-ին, Քայլերթի ընթացքում Գագիկ Ծառուկյանը պատասխանում է լրագրողների հարցերին։ Թիվ 1 թեման վերջին օրերի ԵԱՏՄ անդամ երկրների առաջնորդների համատեղ հայտարարությունն է Հայաստանի վերաբերյալ։ Արտաքին քաղաքական վեկտորը շրջելու և ԵԱՏՄ-ն Եվրամիությունով փոխարինելու մասին խոսակցությունները խիստ մտահոգում են մեր հանրությանը։ Բոլորը այսօր խառնված, շփոթված, հարյուրավոր զանգեր, թե ինչ պետք է լինի, ոնց պետք է լինի, մարդիկ պլաններ ունեն, ծրագրեր ունեն, վարկեր ունեն, ամսվա վերջավոր պետք է իրենց վարկերը փակեն, հարկերը տան, աշխատավարձները, ապրանքները հավաքած փչանում է, չգիտեն ինչ անեն, որտեղ տեղավորեն և հարցնելով պարոն Ծառուկյան ինչ անենք, ես ասում եմ դրա համար, ես արդեն մեկ ամիս է ասում եմ, որ հարկավոր է քայլեր ձեռնարկել, սենց է լինելու, սենց է լինելու, որ մարդիկ չեն գիտակցում, չենք տիրապետում։ Տնտեսությունը երկիր պահողն է, ժողովրդին կերակրողն է։ Եթե քանդվեց, ի՞նչ է լինելու։ Մի բան պետք է հասկանա, որ տնտեսությունը չի լինում իշխանական կամ ընդդիմադիր։ Տնտեսությունը դա չի լինում ռուսամետ կամ արևմտամետ։ Տնտեսությունը կամ զարգանում է, աշխատում է, կամ միանգամից քանդվում, տրաքում է։ Այսօր քանդման եզրին կանգնած ենք։ Այդ ժողովրդին ով է պահելու, ով է կերակրելու, վարկերն ով է փակելու, մարդկանց ունեցվածքը լրիվ կորցնելու են։ Այնպես որ սենց չի կարա լինի։ Խոսում են դատարկ, դատարկ, մենք այլ ընտրանքներ ունենք։ Նրանք իրենց այլ ընտրանքը 10 տարի չեն կարա որևէ քայլ կատարեն։ Այլ ընտրանք ունեցողը սա փակվեց, մյուսը բացում է։ Հիմնական շարժը, առևտուրը, պահանջարկը տարիներ է պետք, որ ծանոթանան ապրանքի հետ, պայմանագրեր կապեն, գներն է, պահանջարկն է, տոննաժն է, այնպես որ պետք է տիրապետեն տնտեսությունը ինչ է։ Մեկ ամիս առաջ եմ տեղեկացրել, մտածեք, քայլ կատարեք, մարդկանց մասին հնարավորություն տվեք, տնտեսությունը խաղալիք չի։ Ռուսաստանը անձամբ նախագահան հայտարարելով, որ հայերը Հայաստանը իմ բարեկամներն են, եղբայրներն են մեր։ Էսա, եթե դուք մեր թշնամու ուղղությամբ եք գնում, դուք մտածեք, մենք չենք ուզում, մենք պատրաստ ենք քննարկելու, ասելու, կազմակերպելու, հնարավորություն տալու, զարգացնելու, ծաղկացնելու։ Բայց դուք հակառակ, եթե այլ ընտրանք ունեք, ձեզ բարի ճանապարհ, մենք էլ ոնց որ Եվրոպայի հետ ենք վերաբերում, նույնն էլ ձեր հետ, առանձնապես ոչ մի բան, ասում եմ, որոշողը դուք եք։ Դա ես ասել եմ, որ մարդիկ գիտակցեն, կարողանան պատրաստված լինեն։ Սուտ ասելուն պետք է վերջ տրվի։ Հայաստանի իշխանությունը Ռուսաստանի հետ սկսել է տնտեսական պատերազմ, ընդգծում է Գագիկ Ծառուկյանը։ Նախազգուշացնում՝ հետևանքները մեր երկրի ու ժողովրդի համար անդառնալի են լինելու, սակայն ճակատագրական սխալից խուսափելու և իրավիճակը փրկելու հնարավորություն դեռ կա։ Այնքան գլուխ գովացին, խաղաղություն ենք բերել, որ սարքեցին Ռուսաստանի տնտեսական պատերազմ։ Դա լավ բանի չի բերելու, տանել է սնանկացման, քանդման, ավիրման, բայց էլի ուշ չի, ես նորից եմ ասում, հարյուրավոր զանգեր գալիս են ասելով՝ Ծառուկյան ջան, դու միշտ ասել ես, դու գիտես ոնց է լինելու, ես ասելով, որ մի անհանգստացեք, չլուծվող խնդիր չկա, երբ որ դուք ինձ հնարավորություն տաք, մեկ օրում կլուծեմ, ամեն ինչը տեղը տեղին, ճանապարհն էլ կբացվի, զարգացումն էլ կլինի, ամեն ինչ էլ լավ կլինի։ Քայլերթին բազմաթիվ վանաձորցիներ են միանում իրենց աջակցությունը հայտնելով Գագիկ Ծառուկյանին։ Համար 7-ին։ Համար 7-ին։ Հունիսի 7-ը ճակատագրական օր է մեր երկրի համար։ Հայ ժողովուրդը պետք է ընտրություն կատարի՝ շարունակական զիջումներ, պառակտում ու հետընթաց, թե երկարատև խաղաղություն, համերաշխություն ու բարեկեցություն։ ԲՀԿ պատգամավորի թեկնածուներ Ռոման Շաքարյանն ու Նարինե Հակոբյանը կոչ են անում տեր կանգնել երկրի ապագային։ Մեր քաղաքական ուժը պարոն Ծառուկյանի գլխավորությամբ միշտ եղել է ժողովրդի կողքին։ Եվ այսօր էլ մենք եկել ենք ոչ թե բաժանելու, այլ միավորելու, ոչ թե դատարկ խոստումներ տալու, այլ գործ անելու։ Ուստի, սիրելի լոռեցիներ, հունիսի 7-ին Սա մեր երեխաների ապագայի ընտրությունն է, մեր համայնքի զարգացման ընտրությունն է, մեր Հայաստանի հզորացման ընտրությունն է։ Քվեարկեք հանուն արժանապատիվ ապագայի, քվեարկեք հանուն մեր Հայաստանի։ Անդրանիկ Թևանյանի հասցեին մեղադրանքները Փաշինյանը հնչեցրեց Վանաձորից, հիշեցնում է Երևանի ավագանու Մայր Հայաստան խմբակցության ղեկավարը, նշելով, որ ինքն էլ հենց Վանաձորում կընթերցի Թևանյանի նամակ-ուղերձը քրեակատարողական հիմնարկից։ Նիկոլ Փաշինյանը պարտավորություն ունի հանուն սեփական կաշվի փրկության իշխանությունը պահելուց հետո իրականացնել հետևյալ ծրագրերը. Զանգեզուրի միջանցքի հանձնում Ադրբեջանին, 300 հազար ադրբեջանցիների բնակեցում Հայաստանում, հայաստանյան տարածքների հանձնում Արտաշենի հետ վերցնելու Թևան բլեֆը, Գյումրիում տեղակայված ռուսական 102-րդ ռազմաբազայի լիկվիդացում, ՀԱՊԿ-ից Հայաստանի պաշտոնական հեռացում, հայ-ռուսական հարաբերությունների թշնամացում ուկրաինացման տարբերակով, Հայաստանի դուրս բերում ԵԱՏՄ-ից, այսինքն ՀՀ տնտեսության կոլապս, Հայաստանի Սահմանադրության փոփոխություն, Հայոց ցեղասպանության վերացում, Հայաստանի քաղաքացի, թույլ մի տուր այս հրեշավոր ծրագրերի իրականացումը, մասնակցիր ընտրություններին, հեռացրու Նիկոլ Փաշինյանին, ձևավորիր հայկական իշխանություն։ Վանաձորի կենտրոնական հրապարակը լեփ-լեցուն է, Գագիկ Ծառուկյանը միանում է այնտեղ հավաքված հազարավոր մարդկանց։ Տրամադրությունը բարձր է, տոնական, իսկ դրական լիցքերի հեղինակները սիրված Հայաթ Project-ն ու Հայություն խմբերն են։ Այսօր հավաքվել ենք շրջանավարտներին շնորհավորելու համար։ Շրջանավարտներ կան տարածքում, հələ, հələ ձեռքեր, ձեռքեր, ձեռքեր։ Այսօր դու կլացես ու սիրտը Ձեռքերը, ձեռքերը վերևում։ Քո տեսքը անթերի է, չկասկածես։ Ալիքներով, այո։ Որ անցնում են դպրոցում։ Yes! Ամենաթանկն է։ Այսօր դու կլացես ու սիրտը կվազես, քո տեսքը անթերի է, չկասկածես։ Տարիները, որ անցնում են դպրոցում։ Yes! Ժամն է վերջի։ Շնորհավոր, սիրելի շրջանավարտներ։ Սա այն անակնկալն է, որի մասին ԲՀԿ առաջնորդը դեռ Գյումրիում վերջին զանգին նվիրված միջոցառմանն էր հայտարարել։ Իր հարթակը տրամադրելու է երիտասարդներին ու սիրված արտիստներին, շրջանավարտներին տոն պարգևելու համար։ Գյումրիին հաջորդեց Եղեգնաձորը, որից հետո հերթը Վանաձորինն է։ Սիրելի երիտասարդներ, սիրելի վանաձորցիներ, սիրելի լոռեցիներ, իր սրտի խոսքն է ձեզ ուզում ասել եւ ուղերձ հղել Բարգավաճ Հայաստան կուսակցության նախագահ պարոն Գագիկ Ծառուկյանը։ Դիմավորեք նաև Բարգավաճ Հայաստան կուսակցության թիմի ներկայացուցիչներին։ Գագիկ Ծառուկյանը նախ շնորհակալություն է հայտնում ջերմ ընդունելության համար, ապա հայտարարում՝ բեմահարթակից քաղաքական հարցերի չի անդրադառնալու, նախընտրական ծրագրերից չի խոսելու։ Օրվա գլխավոր հերոսները շրջանավարտներն են, իսկ հրապարակում տիրող հրաշալի մթնոլորտն ընդամենը սկիզբ է այն մեծ ծրագրերի, որոնք կյանքի են կոչվելու հանուն նրանց անվտանգ ու արժանապատիվ ապագայի։ Սիրելի լոռեցիներ, շնորհակալ եմ ջերմության համար, ընդունելության համար, ձեր ցավը տանեմ ես։ Քանի որ այսօր օրը նվիրված է մեր ուսանողությանը, ես ուզում եմ շնորհակալություն հայտնել մեր երաժիշտներին, որոնց իմ խնդրանքը ընդունել են, ու այսօր ես չեմ ուզում քաղաքականության մասին խոսել։ Այսօր շրջանավարտների օրն է, նրանք մեր լույսն են, մեր հույսն են, մեր ապագան են, մեր երկիրը կառուցողները, զարգացրողները, ամուր պահողները։ Իրանց ցավը տանեմ, իրոք ունենք լավ երիտասարդություն, նոր կյանք են մտնում, իրենց Աստված թող պահպան լինի, ամենակարևորը դուխից չընկնեն, լիարժեք իրենց հայրենիքում կարողանան ապրեն, ընտանիք կազմեն, զարգացնեն, ծաղկացնեն։ Ես ինչ որ պետք է, ինչ որ կա, պատրաստ եմ իրենց աջակից լինել, օգտակար լինել։ Ես հպարտանում եմ իրենցով, իրենց ցավը տանեմ։ Մենք պետք է պայմաններ ստեղծենք, որ նրանք չկոտրվեն, չհիասթափվեն, չընկճվեն, այն հույսով, հավատով, որ մինչև այսօր մեծացել են, կարդացել են, սովորել են, որ պետք է լավ մարդ դառնան, երկիրը շենացնեն, զարգացնեն։ Ժողովուրդ ջան, անհնարին ոչինչ չկա, ձեր ցավը տանեմ, հավատացեք։ Պետք է կարողանանք միասնական լինենք, իրար կողք կողքի կանգնած ու ամեն ինչ լավ կլինի, ոչ թե անընդհատ ատելություն, թշնամանք սերմանավորելով, իրար հետ չխոսալով, վիճելով, այլ պետք է լինի հաշտություն, համերաշխություն, միասնություն։ Սա է հիմնական արդյունքը մեր հաջողության։ Ես չեմ ուզում մեր երիտասարդության տրամադրությունը գցեմ, իրանց հետ ուրախ օրով ես խոսք եմ տվել, ես խոսքի մարդ եմ։ Թող ամբողջ Լոռի համայնքում մեր ուսանողություն, երիտասարդությունը ուրախանա, նոր կյանք ա մտնում, ու որ այս տպավորությունները փայլուն լինի, հիշողությունը փայլուն լինի։ Մեր ուսանողություն, երիտասարդությանը ցանկանանք լավ տրամադրություն, լավ օր, Աստված պահապան մեր ժողովրդին, մեր երիտասարդությանը։ Շնորհակալ եմ, զգացված եմ։ Բեմահարթակում կարճ ելույթից հետո ջերմ ու անկեղծ շփումն է վանաձորցիների հետ։ Մարդիկ օրհնանքի խոսքեր ու բարեմաղթանքներ են հղում Գագիկ Ծառուկյանին, ի սրտե հաղթանակ մաղթում առաջիկա ընտրությանը։ Տոնական օրը հավերժացնում են համատեղ լուսանկարները քաղաքի մեծ ու փոքր բնակիչների հետ։ Հունիսի 7-ին ընտրում ենք համար 7-ին, հաղթանակ Հայաստան, լույսը մեր ճանապարհին։ Հունիսի 7-ին ընտրում ենք համար 7-ին, հաղթանակ Հայաստան։ Վանաձորցիները նաև հատից բարձրանալու և Փրկչի արձանի կառուցմանը մասնակցելու ցանկություն են հայտնում։ Տեղյակ պահեք, անձամբ ձեզ դիմավորեմ, բարձրանանք վերև։ Պայմանավորվեցինք, բոլորին էլ պատրաստ եմ դիմավորելու, ընդունելու, ուղեկցելու Հիսուսի արձանի մոտ։ Շատ եմ նկարել։ Վայ, կուծա։ Նկարենք։ Ախպորս գրկեմ, անից։ Նա Սիմբո ջան, քիչ հասնենք, հա։ Թևս ցավում է, բայց ոչ հաց։ Արի ցավը։ Արի, արի։ Արի, Պարոն Ծառուկյանին վստահում եմ շատ, չի թալանում, ինչը ասում է, իր խոսքը գործ է։ Դրա համար ես իրան եմ ընտրելու։ Պետք է Նիկոլը չլինի։ Այդքան բան։ Հիմա մենք պետք է գնանք, ընտրենք համար 7-ին։ Ծառուկյանին եմ ընտրելու, իր ուժին եմ հավատում։ Ճիշտ է, ժամանակին Նիկոլ Փաշինյանին եմ վստահել։ Հիմա հիասթափվել եմ, ընտրում եմ Ծառուկյան Գագիկին։ Պարոն Ծառուկյանին շատ սիրում ենք, շատ հարգում ենք եւ ուզում ենք, որ ինքը անպայման ընտրություններում հաղթի։ Իր ամբողջ կյանքում արել է ժողովրդի համար, անմիջական է, մարդկանց վերևից չի նայում, հասարակ մարդ է ինքը ու ոսկի մարդ է։ Վստահ եմ 100%, որ ընտրվելու է։ Հաջողություն ենք մաղթում, հաղթանակ ենք մաղթում, մենք միշտ պարոն Ծառուկյանի հետ ենք, սատարում ենք։ Իսկ տոնական երեկոն Վանաձորում պահպանվում է ժամեր շարունակ։ Սիրված կատարումների ռիթմերը ողողել են ամբողջ քաղաքը։ Մարդիկ բարձր տրամադրությամբ են վայելում համերգային ծրագիրը, վստահ, որ լավ փոփոխությունների ալիքը նաև Վանաձոր ու Լոռի է հասնելու։ Ասա իմ սրտիդ պասպորտը, կամակոր աղջիկ ասա։ խորքուրի կա։ Համերգային ծրագիրը Վանաձորում շարունակվում է մինչև ուշ երեկո։ Հրապարակը լեփլեցուն է մինչև վերջին կատարումը։ Խոստման համաձայն սիրված երաժիշտների սիրված կատարումները կհնչեն նաև այլ քաղաքներում։